պատկերացիր, չէ՞ ինչ եմ ասում, Առնո ջան։ Ուրեմն, այս կողմում ուրեմն երկու հատ լավ քոթեջ ենք դնում, այս հավաբում բան, թող լքեն հողատարածքն ու գնան։ Հայդե։ Տեղը կբերենք ամառային անտիր խոհանոց, ժամանակակից ու կողները յա ամառային բարով, բանով, հասկացա՞ր, չէ՞։ Չէ, քո քոթեջին ձեռ չենք տա։ Էպի տեսակ սիրունա, լավ նա էլի մեջ է, սենց կալորիկային մի հատ բան կա էլի, ոնց որ ворծար դիտուն, չէ՞ այդտեղա։ Առնո ջան, ուրեմն այդ կենթանիներին էլ չմտածես, մենք կվաճառենք, անտիր փող կկանգնի, չնայած այդ ջայլամների հարցը, այդտեղա արամ, հլի հիշացույց, դրանց ձվադրման շրջանը երբա, որովհետև էտի շատ խառը պատմություն է, իրանց երամսյակայինը մեկ ինչ-որ բաներ ա պետք։ Առնո ջան, հլի լսի Առնո ջան, այս միտքը հաստատ շատ կհավանես, լավ բան եմ մտածել, ո՞։ Կոպար, արդեն որ երրորդ անգամ են գալիս, ասնում արի գնանք, չես հասկանում, ես մարդ իրա ֆերման չի վաճառում։ Այ տղա, չվաճառվող բան չկա, պետք է հարմար ու կարգին գին առաջարկել։ Յա, ինչ ես կանգնել, փորձի։ Առնո ջան, ուրեմն ես կուզենամ քեզ։ Յա, Առնո, այդտեղ, յա, ինչ ես անում, անցի հետևս, այդտեղ, յա, Առնո։ Լավ ես։ Պարոն Աթոց։ Էս ի՞նչ ավիճակն է։ Էջ, Առնոն էր որ սանում, մեր վրա։ Դու տեսար։ Չէ, դու տեսար այդ վայրենուն։ Ով կասեր, որ 5 տարի առաջ դա մեր քաղաքի հաջողված բիզնեսմեններից մեկն էր։ Բայց ես ասում եի, չէ, մի գնացեք իրա մոտ։ Յա, դա եկար։ Այդ լուծում գտեք, լուծում։ Պարոն Աթոց, ախր ոչ չես հասկանում, Առնոն այդ ֆերման չի վաճառելու։ Ինչ ասեցիր, չվաճառվող բան չկա, նորից եմ կրկնում, ուղղակի պետքա հարմար առաջարկ անեն։ Ես ես ասում եմ, դա հաստատ գին է բարձացնում, հաստատ։ Իսկ ինձ թվում է, պարոն Աթոց, ինձ թվում է խնդիրը գնի մեզ չի, մենք երկու ամսա մարդիկ ենք ուղարկում իրա մոտ, անարդյունք։ Իսկ եթե ընդհանրապես այդ ֆերման հանգիստ թողնեք, ինչ անենք։ Հրաժարվենք։ Ինչ անենք։ Հանգիստ թողնենք։ Ես հատուկ, հատուկ մարդկանց եմ գտել, որոնք բիզնեսներ դրումներ են անել, պայմանագրեր եմ ստորագրել, ու այսքանից հետո հրաժարվենք։ Ոչ մի դեպքում։ Ախր պարոն Աթոց ջան, նախ առաջին հերթին պետք է ֆերման գնենք, հետո Առնոյին պուկ անենք, նոր պայմանագիր կնքենք։ Այ տղա, այդ քո բիզնես դասընթացներ անելու փոխարեն, լավ կլինի մի կոնստրուկտիվ բան մտածեք։ Կամ մի տարբերակ։ Ադել Տեր Մարգարյան, բիզնես շրջանակներում հայտնի կրիզիս մենեջերը։ Ասատրյանի ու Բրյուտյանի կոնֆլիկտը հիշում եք, որ չէին կարողանում իրար մեջ 20 մետր հողակտոր կիսեին։ Ադելն է կարգավորել այդ հարցը։ Իսկ Սարոյան Մկրտիչը, որ մեծ թենիսի ֆանատ է, ասում են մի սեթը բավարար է եղել, որ Ադելը Սարոյանի կոնկուրենտ ֆիրմայի համար խոշոր գործարքի մասին պայմանավորվի։ Բայց ամենախոշոր գործարքը եղել է չինացի ձեռնարկատեր Յուն Լի Չենի եւ հայ բիզնեսմեն Աբգարյան Մակարի հետ։ Ըստ լեգենդի, այս գործի համար գումարը վերցրել համ Յուն Լի Չենից, համ Մակարից։ Ամեն մեկն իր հերթին մտածել է, թե այդ ինքն է վարձել Ադելին այս գործարքն անելու համար։ Դրա համար ես առաջարկում եմ այստեղ հրավիրել Ադելին Առնոյի հետ բանակցությունները սկսելու համար։ Մտածում ես մենք մի քանի հոգով չեն կարողանում այդ վայրենի ֆերմերին համոզենք, ինչ որ մի գին կարողանալու։ Քո այդ գենդերային շեշտադրված խտրականությունը շատ հինա ու խանգարում է գործին։ Գործին խանգարում է քո ինֆանտիլ մտածողությունը։ Բայց ես գոնե մի բան առաջարկում եմ, չէ՞։ Քո առաջարկածը սկզբունքորեն դատապարտված է։ Չտեսան քո առաջարկներից մեկը։ Դե հերիքա։ Մեկդ խելքը գլխին մի բան չառաջարկեց։
Պարոն Ադոնց, Ադելը մի քանի ժամում այս հարցը լուծի։ Վերջ, Ադամ, վերջ! Ինչ որ կնոջ մասին լեգենդներ ես լսել, այդ քո Ադելը… Ես գիտեմ ինչ կանեմ։ Ես? Քեզ կլսի, վստահ եմ, բայց ես այդ մարդուն չեմ էլ ճանաչում, գնա մի ինչ ասեմ։ Ջաց բենո, կխոսես հետը, կհամոզես քո ձևերով։ Ես ձևեր ունեմ, բենո։ Ուղղակի փորձիր, Ջաց բենո։ Բայց ախր… Հիշի, Հոթել Գրանդի ապագան, ճակատագիրը, հեռանկարային համալիրը կախված է միմիայն քեզանից։ Լավ ձի հերեն, լավուց ես պահում։ Ես քուրակ արդեն մի տարիա ինձ մոտ է, էն էլ մերն է, մորից չէր կտրվում, մորն էլ հետն եմ առել։ Հատե, ձակը մնում է ձակ, մորից կտրելը շատ դժվար է, մարդ լինի, ձի լինի։ Մարդուն էլ իր հողից է կտրել դժվար։ Իսկ դժվար չի այսքան կենդանի պահելը, ամեն մեկը իր խնամքն է պահանջում։ Ես հաճույք եմ ստանում դրանից։ Ես էլ սիրով կպահեի։ Ինչն է խանգարում։ Դե երևի ամեն մարդու բան չի։ Ցանկություն լինի, ամեն ինչ էլ հնարավոր է։ Տղա ջան, քո տարիքում լինեի աշխարհ շուրթ կտայի։ Երջանիկ լինելու համար աշխարհ շուրթալ պետք չի, բավական է այդ մեծ աշխարհում քո մի փոքր աշխարհը գտնես։ Տղա ջան, դու ոնց որ մեր դասարանցի լինես, կարող ենք իրար հետ մի երկու բան խոսել, հա։ Արի, Ես մեղրն էլ ես ֆերմայում ստանում։ Այդ մեղուները են ստանում։ Իմ գործը փոքր գործ է, ես հետևում եմ, որ փեթակը կարգին լինի, ժամանակին մեղրը քամեմ, մեղվի ձագերը չփախչեն։ Ա դա փոքր գործ է։ Մեղվի չարչարանքի դիմաց փոքր է շատ։ Դե լծրու, լծրու մի բաժակ ման խմենք։ Ես առաջարկում եմ դու իմ սարքածը խմես, չես փոշմանից։ Է։ Հե։ Հիմա ինչից ես դժգոհ այ տղա։ Բայց ինչից գոհ լինեմ, ինձ բերել է ստեղ, ոչ մեկին նորմալ չեմ ճանաչում, սաղ ինձ երեխու տեղ են դրել, ես կուչն եմ։ Թե իմ խելքն ասա, քեզ ինչի ուղարկեցի այդ ռուսաստանները, ոչ նորմալ հայրը խոսալ գիտես, ոչ էլ այդ ղակոնե ընկերություն արա։ Ում հետ, այն 500 տարեկան բենո ձյաձայի հետ, թե որ թոյ զոքան չի։ Քեզ քանի անգամ եմ ասել, որ թոյ զոքան չի, դիկին կիմա կամ կիմա տոտա։ Տարբերություն չկա, պապ։ Էն Ռոբի հետ ընկերություն արա, համ ջահելա, համ էլ կիմանաս ինչ ա կատարվում, հյուրանոցում կգաս ինձ կասես, համ էլ քոննա չես ամեն ինչը։ Պապ, դու ինչ չես վստահում, ես ոչ մի բան ասելու կամ անելու ստեղ իրավունք չունեմ, ոնց որ սովորական հյուր լինեմ, չնայած հյուրերը ավելի լավ են գոլացանում, ես էլ չեմ կարում անեմ, գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև քո տղան եմ, ես պիտի ինձ խելոք պահեմ, համեստ մնամ ու զուսպ լինեմ, աշտոզնա չզուսպ յապանիացին իմիու։ Ճիշտ հակառակը, դու ոչ թե պիտի քեզ հյուրի պես պահես, այլ հյուրանոցի տիրոջ պես, ախր դու իմ տղեն ես է, որևէ խնդիր տեսնես, գաս ինձ ասես կամ ինքդ լուծում գտնես։ Լուրջ ես ասում, պապ։ Հա, հապա իհարկե, ախր ես ամեն ինչը վաղը մյուս օրը քոննա լինելու է, ես քեզ այդ իրավունքը տալիս եմ, պահի քեզ հյուրանոցի տիրոջ պես։ Լավ, պապ, вот это другое дело։ Դու էլի սկսել ես հյուրերի գլուխը տանել։ Արամ ջան, բարմենի գործը կամ խմիչք լցնելն է, կամ մարդկանց հետ զրուցելը, ես իմ գործը լավ գիտեմ։ Լուրջ, իսկ գիտես, որ հյուրերը սկսել են իրար պատմել լքված բարմենի և հարուստ հյուրի հետ փախած ընդունարանի աշխատակցուհու մասին։ Վերջացավ, Ռոբ, գնաց սառան, ֆինիտե լա կոմեդիա։ Հեշտ եք ասում։ Հեշտ ես ասում, ես լուրջ եմ ասում, արդեն հյուրերը սկսել են բողոքել։ Ով, կոնկրետ, ով, ցույց տուր։
Մի խոսքով, Ադոնցը որոշել է, նոր բարմեն վերցնենք։ Ինչ, ինչ ես տենց նայում, կգա հետդ կաշխատի, մինչև էր դեպրեսի վիճակըդ կանցնի։ Հա, ձեր սուրճը, խնդրեմ։ Հա, բայց ես միլ չեք էի պատվիրել։ Հա, ներողություն, 5 րոպեից։ Տեսար, չէ, տեսար։ Արամ, եթե ես թույլ տամ, իմ բար օտար մարդ մտնի, դա բացառվում է, ես դեմ եմ։ Դեմ ես, թե դեմ չես, քեզ ոչ մեկ չի հարցնում։ Ասեմ ավելին, այդ մարդը այլևս ընդունվել աշխատանքի։ Ո՞վա։ Ո՞վա։ Բաբկենն է, ո՞վա։ Ես պահես դիս տվեցին։ Իսկ կարամ իմանամ, հյուրանոցի սեփականությունը ո՞վ ա վստահել օտար մարդու։ Ծանոթացի, Բաբկենն է, քո նոր գործընկերը։ Ինձ կարաս Բոբ ասես։ Իսկ կարամ ոչ մի բան չասեմ։ Իսկ կարաս սկզբի համար Wi-Fi-ի պարոլը ասես, հա։ Չէ, չեմ կարա սկզբի համար Wi-Fi-ի պարոլը ասեմ, հյուրանոցը չունի Wi-Fi։ Ռոբ, գրի, Վի Տելեկոմ, Տակի գծիկ, Hotel Grand։ Ռոբ, Բոբ, շատ լավ անտիրա, իրար հետ լեզու գտեք։ Այո, պարոն Ադոնց։ Չէ, բենո ինչ եմ տեսել։ Լավ։ Լավնա, շատ լավնա։ Քեզ ես կողմերում չեմ տեսել։ Եստեղ ես ապրում։ Չէ, եստեղ չեմ ապրում, բայց եստեղ աշխատում եմ։ Ես էլ չգիտեի, որ եստեղ մեծ ֆերմա կա։ Այդքան էլ մեծ չի, բայց հետագայում կմեծանա։ Ա, այսինքն եստեղի հետ կապած հեռահար նպատակներ ունես։ Ամբողջ կյանքի համար։ Ա, այ տղա ջան, ջահել տղա ես, ինչի՞ չես գնում քաղաք, կյանքը վայելես, ջահելություն անես, հա։ Ես այդ կյանքը արդեն լավ վայելել, հագեցել եմ։ Ինձ հիմա բնությանը մոտ, ավելի լավ եմ զգում։ Այ, ասենք հիմա, եթե մի առաջարկ լինի, լավ գնով վաճառելու ես ֆերման, չես վաճառի։ Ասա բենո, ինչ հույսով ես եկել, խապել չգիտեմ, դերասանությունը չեմ կարող անեմ։ Ուրեմն ուղիղ ասա։ Ինչ ասեմ, այղբեր, քեզ կարճասած լավ գումար են առաջարկում այս ֆերմայի համար, ու ինչքան գիտեմ, վատ գումար չի։ Լավ առաջարկը կամ վատ առաջարկը մենակ փողով ա չափվում։ Ես որ եկա այս տարածք, այստեղ ոչ մի բան չկար։ Ես ինչ տեսնում ես, զրոյից ես եմ սարքել մենակով, այ ես ամեն ինչը։ Ու հիմա ինչ որ մեկը ուզում է իմ չարչարանքը գնի ինձնից, վերցնեմ Տամիրան։ Դե գործարքը, ինչ կա որ։ Դե դա գործարքը, որից ես հրաժարվում եմ, էլ խնդիրը որն է։ Դու ասա ես գիտեմ որն է։ Քեզ մի բան ասեմ, ինքն էլ չգիտի։ Ուղակի փոքր ժամանակ կապրիզ է եղել, ինչ ուզեցել է, միշտ առել են իր համար, ոտներով խփել է գետնին ու ստացել է իր ուզածը։ Հիմա մտածում է, որ աշխարհը իրան պարտք է ու զարմանում է, որ ինչ-որ մեկը կարող է իրան մերժի։ Չէ, դար, Ադոնցը վատ մարդ չի, ուղակի գործարար մարդ է, գործարքը առաջարկում, այդքան բան։ Չեմ հասկանում, իր ունեցածը իրան քիչ է։ Աչքես մի բուր հողի վրա, է։ Այս աշխարհում սեփական շահից ավելի կարևոր բաներ կան, Բենիկ ջան։ Հա, իհարկե կան, շատ կարևոր բաներ կան, բայց աշխարհն էլ էս մի քանի հեկտարով չի սահմանապակվում, չէ։ Իմ աշխարհը իմ երկրով է սահմանապակվում։ Իմ երկրի մեջ իմ տեղն էլ էս մի քանի հեկտարն է։ Ես իմ տեղը ուրիշին չեմ վաճառի, այդքան բան։ Մի բան ասեմ, ճիշտն էլ դու կանես։
Da. Էդ ի՞նչ ես սարքում, Ռոբ։ Միլքշեյք։ Հա, էդ իմնա։ Չէ, պատվեր ասա։ Դու ով ես։ Ես նոր բարմենն եմ։ Երկրորդ բարմենը, հիմնական անփոխարինելի բարմենը Ռոբնա։ Հիմնական բարմեն, գործերը լավ են։ Լավ են։ Լիքը մարդ կա, բայց պատվեր չկա։ Նույն իմնոշկը պտբադրի գաստեի։ Այսինքն։ Ու գաշես за счёт заведения, пусть обрадуются։ Իսկանին հյուրասիրել չի լինի։ Համել, եթե ուզում ես հյուրասիրես, քո աշվին հյուրասիրի։ Դնորես, չէ՞, չգիտես։ Լսի, ապեր, за счёт заведения նշանակում ա за счёт меня. Я сын Адонса. Հասկացա։ Հասկացա։ Հասկացար։ Տիգրան ջան, այսքան մարդու ես չեմ կարա հյուրասիրել։ Ահա, ну мы же не с твоего кошелька берём։ Ճիշտ ասում ես, մարդը։ Համել կխմեն, կտականան, կսկսեն փողծացնել։ Ապրես, այ դու գործից հասկանում ես։ Հա, բայց Տիգրան ջան, ոչ մի բայց, մարքեթինգը վի քայլ ենք անում։ Ուղաշյան посетителей наш ми коктейли ми, им нравится, то галис им подвирум են։ Հասկացար։ Окей, так и сделаем։ Հա, у Артен каждый день в это время угощаем посетителей։ Ամենուր ստուգելու եմ։ Դու ինչի համաձայնվեցիր, հա։ Ասեմ, դու ինչի համաձայնվեցիր։ Դե բադոնսի տղեն է, ուրեմն հորը պայմանավորվել է, չէ՞ որ մեզ ասում ա, մենք ով ենք, որ մենք չանենք։ Հեսա սաղ մեր գլխին ա ջարդվելու, հետո իմանաս։ Օպար, եկավ։ Դե որ գային կտեստեիր էլի, այս կողմից են գալու։ Հա էլի։ Ուշացավ։ Դե դ լավա որ ուշանում են, ուրեմն կոնտակտի մեջ են, ուրեմն զրուցելը ստացվել է։ Այդպես չէի մտածել։ Ահա, Բենոն իմաստուն մարդ է, հաստատ կստացվի։ Իրա մոտ էլ չստացվի ու մոտ ստացվի։ Հա, եկան։ Էնն չեն կանգնել։ Ձազ Բենո, ես քեզ հո չի վնասել։ Խոսեցիք։ Խոսեցի։ Այս ես տղը։ Ձազ Բենո, ես դու խմած ես։ Ես քեզ ուղարկել եմ, որ Արնոյին խմացնես, դու ես խմած եկել։ Ադոնց տղա, ականջներդ քաշելու ես։ Ինչ ես ուզում այդ տղից ու իր ֆերմայից, հա։ Ում հետ որ։ Հա, քեզ եմ ասում։ Ադոնցը դու չես։ Ձազ Բենո, ես էլ եմ Ադոնց։ Դու ինչ Ադոնց, դու լարամի քես։ Ինչ ես կպետ տղից, հա։ Ինչ ես ուզում։ Կարքին տղա է, դրախտ ավայրա սարքել, աշխարից կտրված իրա փոքրիկ աշխարնա ստեղծել։ Ինչ ես գնում բզբզում, հա։ Վայ, մակար, մակար, ես ում հետ ես գործ բռնել։ Հանգիստ թողեք այդ տղին, գնա ուրիշ հող գտի։ Ձազ Բենո ջան, արի քեզ տանեմ ներս, մի քիչ հանգստացի, լավ։ Տար, տար, տար հյուրերի աչքից հեռու տար։ Դու այդ տղին ճանաչում ես։ Ես չէ, որտեղից եմ ճանաչում, այդ տղուն մենակ դու ես ճանաչում։ Շատ ափսոս որ չես ճանաչում, այ որ ծանոթանաս, քեզ կարքին մարդ կդարձնի։ Արի, արի Ձազ Բենո, հանգիստ մնա, հա։ Պետք էլնի քեզ կտանեմ ես։ Լավ, բա հիմա ի՞նչ ա լինելու։ Ես ասում եմ, պարոն Ադոնց, այս գործով պետք է պրոֆեսիոնալ մարդ զբաղվի։ Ադել, նոր պատվեր կա։ Ադել, շատ ունես դեռ։ Կարևոր գործ է, պետք է շուտ պատասխան ասենք։ Մի հատ տարած կա ֆերմա, ու այդ նույն տարածքի հյուրանոցատերերից մեկը ուզում է գնել այդ ֆերման, բայց այս ֆերմայի տերը չի վաճառում։ Հիմա այս հյուրանոցի տերը մեզ խոշոր գումար է պատրաստ վճարել, եթե գործը գլուխ բերենք։ Ադել, լսում է, իր գոնե։ Հյուրանոցի ու ֆերմայի տիրոջ տվյալները վեր։ Շատ լավ։
Ես չեմ հասկանում, հնարավոր չի մի քիչ ուշադիր լինել։ Քիչ էր մնում տակը գցեի։ Էստեղ ավելի շատ իրանց դա, քան ձերը։ Դա որոշեց որ։ Բնությունը, եթե իհարկե բուսակեր չեք։ Անտակտ։ Չոշ։ Չոբան։ Քեզ չէի ասում իրեն։ Չոբան։ Քո հետ չէ, իրա հետ են։ Քեզ ես բակ ասեմ, չոշ։ Բոլորին ամենից զգուշացրել եք։ Սթաֆը գիտի, որ ուղակի կարևոր հյուր է։ Հա։ Լավ է, առայժմ ավելորդ աղմուկ պետ չի։ Չմտածեք, հա, Ադոնցը չի կարողանում իր հարցերը լուծի, ինչ որ կին է հրավիրել։ Ուղակի տենց էլ կամ։ Ուղի։ Ադոնց։ Ադոնց։ Մակար Ադոնց։ Ադել։ Պարզապես, Ադել։ Կարծեցի վարորդի հետ կլինեք։ Ենթադրում եմ, ձեզ ավելորդ վկաներ պետք չեն։ Հա, մի անհանգստացեք։ Ադամը հյուրանոցի մենեջերն է։ Արամը հյուրանոցի մենեջերն է, հա, երկրորդ մենեջերը։ Ես անձամբ կուղեցեմ ձեզ համար։ Շնորհակալ եմ։ Վարորդի լուքսե պուկ։ Առանց քո ասելու էլ ես արդեն հասկացա։ Ախ, եղունգս էլ չարդի լավ էլի։ Ալա, մինչ հիվ մայս թուպն ես պրտում։ Կաղը գիտեք, ռոբոտ եմ ձեզի ամարտիկին կիմա։ Դու բա ինչ ես, ռոբոտ ես, մինչև աշխատանքը չվերջանա, դու հիշի, դու ռոբոտ ես։ Ես գիտեմ, 100% որ արագ-արագ ենեմ, մի սխոլը մտի բռնեք ու լով ձեր մունատը դնեք, չէ։ Աղջիկ ջան, ես մի ամիսը աշխատում ես, մի հատ նայի, հլը կողքերիդ նայի, նայի ես ոնց եմ աշխատում, մի բանը նորմալ չես անում, ես զարմանում եմ Ադոնցը ոնց է քեզ գործի ընդունել։ Ой, քիզի բան, ի՞նչ կսեք, սա հավիպես կտկտալով կինեմ, էլ ի՞նչ ենեմ ձեզի համար։ Հենց հետա կտկտալով, ոչ մի գործը մինչև էր չես ավարտում։ Սա ինչ լինի, աղջիկ ջան, իմ ասածներս պետք է անես։ Չէ, հաստատ Ադոնցի կասեմ ու դու ստեղից… Հա, գիտեմ, արդեն 1000 անգամ սել է կդի գնձի։ Ես ի՞նչ է կատարվում տիկինք իմա։ 405 համարը ասեցիք վակրած է, գնա մտեմ ներս, տեսնեմ մենակ անկողին է փոխած, այդ հյուրը 10 րոպեից գալիս է։ Ահա, այդ էլ ուղո ես չեմ ասում, լսում ես Ալա։ Արամ ջան, այդքան ասում եմ, սովորացնում եմ, ցույց եմ տալիս, ոնց պետք է մաքրի, բոլորը կիսատ պրատա անում։ Հլը վերևի փոշին նայ, այդքան ասել եմ, բարձացի մաքրի։ Բայց կիսատ է, դիգլ ես չեմ պրծի։ Լռեք էլի խնդրում եմ, լռեք։ 10 րոպեից այդ համարը իդեալական մաքրած լինի, վերջ։ Այսքան տարի աշխատում եմ, իմ վրա խոսակցության նկատ չկա, դու հասկանում ես, դու ինձ խայտառակ ես անում։ Նյակներով անցի, բոլորը մաքրած լինի, այս թփերը սաղ մաքրես, գալու եմ հատիկ-հատիկ ստուգեմ, եթե մի հատ փոշու կտոր եմ գտել, իմացի, դու ստեղից, ոնց որ պարոն Ադամն է ասում, պուկ ես լինելու։ Դու ստեղից պոկ ես լինելու։ Սիրիվանցին է ես իչ դրգում մարդիկ են տո։ Ամենակարևորը սրանք շատ բուժիչ ջրեր են ու մաքրում են օրգանիզմը վատ նյութերից։ Կոչվում է աղբյուրի ջուր ծովիներ։ Ծովիներ։ Էլի, Ադամը քեզ ինչ ասեց,
Հիմա որ տեսապ գիտես ինչ կանի։ Հա, բայց ինչ եմ անում, բենո ձեզա։ Ընդհանրապես ջուր եմ վաճառում, ինչ որ վատ բան կա դրա մեջ։ Համել Հովանես Շիրազը դեռ մանկության տարիներից գիտեք ինչ է արել։ Ջուր ա վաճառել։ Ջուր եմ ծախում, քաղցր ջուր, բենո ձա։ Օցին բնից կհանես դու։ Հա, դեռ արդ չի եղել, որ օցի վրա ինչ որ բան ծախի, բայց որ ծախելուն ինեմ հաստատ կհանեմ։ Լավ, ես գնամ։ Էստեղ առևտուրի տեղ չի։ Եղավ։ Լավ էլի բենո ձա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեզ առաջարկում եմ մեր բուժիչ ջրերը։ Իդեպ սրանք լրիվ բուսական են, ոչ մի հավելումներ չեն պարունակում ու ամենակարևորը չեն ծերացնում մաշկը։ Դե շոքի համար գիտեք, ամենակարևոր բանը դա շատ ջուր խմելն է։ Ներողություն եմ խնդրում անհանգստություն պատճառելու համար։ Ի՞նչ ես անում։ Ես քեզ քանի անգամ ասեմ հյուրանոցի տարածքում քեզ չտեսնեմ էլ։ Բայց քեզ ի՞նչ է խանգարում իմ ստեղ լինելը։ Իսկ դու աննորմալ ես ասում, ես հյուրանոցը այստեղ ցած բանը պետք չի վաճառել։ Ի՞նչ ես արել ես իրեն։ Ձեր աղջիկի ջուրը ստեսրել, բերել ես հաճախորդի վրա ես վաճառում։ Դու ինձ չասես ես ի՞նչ անեմ։ Լավ եմ անում, անում եմ ու հայել գալու եմ, եղա՞վ։ Սովինար ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում, երկու րոպեից ստեղ չլինես, փոք եղի։ Դուք գիտեք չէ ոնց են որսորդները արթնացնում արջին, ձմրանը, որ դուրս գա իր որջից, հայերենով ասած ոնց են բզբզում։ Երկար ճյուղ են մտցնում որջը ու խառնում, հասկանում եք չէ ասացիս փոխաբերությունը։ Անշուշտ։ Իսկ դուք գիտեք, ինչ է լինում, երբ արջին որջից հանում են, անհանգստացնելով, ձեր ասելով բզբզում են։ Արջը դուրս է գալիս կատաղած ու ագրեսիվ, բարիս բուն իմաստով։ Այ դուք Արմոն Սարուխանյանի հետ վարվել եք այդ կերպ։ Մինչև այս պահը դուք նրան մենակ ներվայնացրել, բարկացրել եք, ու ես ենթադրում եմ, որ նա իրեն պահում է ագրեսիվ։ Էն էլ որքան ագրեսիվ։ Որ ասում եմ, հիմա մեր նպատակը ոչ թե թիրախին պարկացնելն է, այլ նրա սիրտը շահող ճիշտ առաջարկություններ անելը։ Ես նրան առաջարկել եմ ավելին, քան այդ հողնարժեր։ Սխալ գործարք։ Պետք չէր նրան ավելին առաջարկել։ Մենք պետք է նրան անենք այնպիսի առաջարկություն, որից նա չկարողանա հրաժարվել։ Ու հետ ոնց։ Դա թողեք ինձ, այսօրվանից կսկսենք։ Կարող եք մնալ որքան ուզում եք։ Երեք օր։ Երեք… երեք օր։ Երեք օր։ Ինձ երեք օրը կհերիքի, որպեսզի ես այդ հողի գործարքը իրականացնեմ։ Իսկ եթե չստացվի։ Կստացվի։ Երեկորից ես ունեմ լրի պայլ առաջարկություն։ Սխալվել եք։